Մենք որոշ անհանգստություններ ունենք, իսկ անհանգստությունները կայանում է հետևյալում, օրինակ տեսեք, տարեսկզբի այն ձերբակալությունները, որ տեղի ունեցան Երևանի քաղաքապետարանի, մասնավորապես հասարակական ծառայության, հասարակական կարգի ծառայության պետի, ինչպես նաև տեղյակ եք, որ ձերբակալվեց նաև կոմունալ տնտեսության վարչության պետը, երկուսն էլ կալանավորվեցին, բայց այդտեղ մի հետաքրքիր բան կա, էլի իրականում բոլորի անմեղության կանխավարկածը հաշվի առնելով, մի դեպքում մարդը կալանավորվում է ինչ-որ մի միջնորդություն ենթադրյալ իրականացնելու համար, մյուս պաշտոնյան ձերբակալվում է նման միջնորդությունը մերժելու համար։ Դրա համար մեզ համար կան օրինակի համար այդ տեսանկյունից խնդրահարույց իրավիճակներ, մասնավորապես նաև կարող եմ շեշտել Արաբկիր վարչական շրջանի, պարոն Արամ Ազատյանի կալանավորման փաստը, մարդը փաստացի 1 տարի շարունակ գտնում է կալանքի կալանավորված է եւ եթե չեմ սխալվում նաեւ իր փաստաբանները այդ մասով տվյալ գործը ուղարկել են եվրոպական դատարան, այսինքն Երևանի քաղաքապետարանը իր բոլոր այսպես ասած աշխատակիցների ենթադրյալ մեղքերի մեջ որոշակի, այսպես ասած, խնդիրներ է տեսնում։ Օրինակ տեսեք, վերջի 2 աշխատակիցները, ովքեր որ ձերբակալվեցին, հասարակական կարգի ծառայության աշխատակիցները, որոշակի առումով ինֆորմացված լինելով այդ դեպքի հանգամանքներից, մենք այդտեղ որևիցե խնդիր չենք տեսնում։ Խնդիր չենք տեսնում նաև որպես այդպիսին վերջերս ձերբակալված նախկին քաղաքաշինության եւ հողի վերահսկողության աշխատակիցների ձերբակալության մասով, որտեղ այդ մասով էլ առաջին հայացքից Երևանի քաղաքապետարանի կողմից այդտեղ որևիցե խնդրահարույց բան չկա, նորից եմ ասում, հաշվի առնելով բոլորի անմեղության կանխավարկածը, վերջերս նաև ձերբակալություն էր եղել Շենքավիթ վարչական շրջանի նախկին աշխատակիցի թե աշխատակիցների, եթե չեմ սխալվում, երեք էլ ռեպորտաժ է պատրաստել հանրային հեռուստաընկերությունը, այսինքն այս գործերի մասով դեպքեր կան, որ մենք միանշանակ համակարծիք ենք, որպես այդպիսին տեղի ունեցողի հետ, բայց որոշ դեպքերում էլ, որոնք արդեն նշեցի, խնդրահարույց են մեզ համար, դա եւս քիչ առաջ բարձրաձայնեցի, հիմա տեսեք, էլի շատերի համար տպավորություն կստեղծվի, որ տեսեք այս շաբաթը մեկ Երևանի քաղաքապետարանում ձերբակալություններ են լինում, տարբեր պաշտոնյաներ են ձերբակալվում, դրանց մեջ կան եւ ներկայիս գործող պաշտոնյաներ եւ նախկին պաշտոնյաներ, բայց եկեք մի հատ պատկերացնենք հետեւյալը, էլի Հայաստանի Հանրապետությունում տան շատ տարբեր կառույցներ, տարբեր լիազորություններ, տարբեր լծակներ ունեցող վերահսկողության ֆունկցիաներ ունեցող արձանագրություններ կազմող եւ այլն։ Հիմա եթե նույն օպերատիվ հետախուզական միջոցառումները, այսպես ասած, այն պարբերականությամբ, որ վերջին շրջանում եղել են Երևանի քաղաքապետարանում, լինեն այլ կառույցներում, ես չեմ կարծում, որ օրինակ դուք նոր վերնագրեր գրելու նյութեր չեք ունենա, էլի, այսինքն մենք ուրախ կլինենք, որպեսզի այն օպերատիվ հետախուզական միջոցառումները, որ վերջի շրջանում ինտենսիվ Երևանի քաղաքապետարանի շուրջ են տեղի ունենում, տեսնենք նաև այլ կառույցներում։